Արցախի հարավում Ադրբեջանի զավթաս տարածքների մոտ մեծ զորաշարժեր անելուց հետո Իրանը հիմա էլ պատրաստվում է Նախիջևանի սահմանին լայնածավալ զորավարություններ սկսել։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսին մոտ կանգնած աղբյուրներն են հաղորդում, որ Նախիջևանի սահմանի մոտ 300 միավոր ռազմական ծանր տեխնիկա է տեղափոխվել։ Երկու օր առաջ էր հեղափոխության պահապանների կորպուսի ցամաքային զորքերի հրամանատարը այցելել հայ-ադրբեջանական սահմանի մոտ գտնվող իրանական զորամասեր։ Փորձագետները սա մեկնաբանում են որպես զգուշացում Ադրբեջանի ագրեսիվ պահվածքին, որ Հայաստանի Արցախի վրա ցանկացած հարձակման դեպքում իրանական զորքը կմտնի Նախիջևան։ Շատ բնական է, որ այս նման իրավիճակում նաև Իրանը պիտի ավելի ակտիվ լինի, որովհետև ինքը շատ լավ գիտի, որ այս բոլորը իր համար է պատրաստված։ Եթե Իրանը գրոհի Նախիջևանի ուղղությամբ, ապա Թուրքիան ստիպված կլինի միջամտել, քանի որ Նախիջևանի անվտանգության երաշխավորը Էրդողանի բանակն է։ Բայց հիմա ըստ փորձագետների Ալիևը չունի մեծ եղբոր թույլտվությունը, քանի որ երկրաշարժի ու գալիք ընտրությունների պատճառով Էրդողանի գլուխը խառն է։ Էրդողանն էլ ընտրության առջև է կանգնած այս պահին, ընտրությունները թեժ են լինելու իր մոտ, ինքը բոլոր այն քաղաքները, որ հիմա ավիրվել են այս երկրաշարժի պատճառով, հիմնականում իր էլեկտորատն էին, որտեղ ժամանակի ինքն դեպի քվեր բերե, հետևաբար ինքն էլ ունի հարցեր լուծելու իր հասարակության մեջ։ Վերջին անգամ Իրանը Նախիջևանի սահմանի զորավարություններ էր արել 2022-ի հոկտեմբերին, երբ սեպտեմբերյան եռօրյա մարտերից հետո շատ բարձր էր վտանգը, որ ադրբեջանական զորքը կարող էր կրկին հարձակվել Հայաստանի վրա։ Փորձագետները բացատրում են, որ Իրանը շատ լավ հասկանում է Ադրբեջանի ցանկացած քայլ Հայաստանի դեմ տեղի է ունենում նաև Իսրայելի հրահրմամբ, որպեսզի Թեհրանը մտնի պատերազմի մեջ ու առիթ տա Իսրայելին հարվածել։ 44-օրյա պատերազմը զուտ Արցախի համար չէ, սա Իրանի համար է։ Պարզապես իրենք փորձում են Իրանի շուրջը տանակոնդան ավելի սեղմեն, և այդտեղ նաև հայտնվել ենք մենք։ Օղակը ավելի ամուր են փորձում սեղմել Իրանի շուրջ թշնամիները, հատկապես հիմա, երբ վերականգնվելու ճանապարհին են Իրան-Սաուդյան Արաբիա հարաբերությունները։ Իսրայելն ու արևմտյան ուժերը չեն համակերպվում, որ Իրանը բարելավում է հարաբերությունները Սաուդյան Արաբիայի հետ, և այդ գործընթացը կանգնեցնելու համար Իրանին ցանկանում են պատերազմի մեջ մխրճել, կարծում են փորձագետները։ Թելավիվը շատ լավ հասկանում է, եթե Թեհրան Էր-Ռիադ բարեկամությունն ամրանա, Իրանը լուրջ դերակատար է դառնալու ոչ միայն Հարավային Կովկասում, այլև մերձավոր արևելքում։ Իրան-Սաուդյան Արաբիայի հետ համաձայնագիրը իրականացնեն, տարածաշրջանում գրեթե բոլոր պրոքսի պատերազմները դադարելու են, ինչպես մենք տեսնենք Եմենում արդեն դադարել են, խոսում են գերիների փոխանակման մասին։ Իրան-Սաուդյան Արաբիա հարաբերությունները փչացնելու, տարածաշրջանը քաոսի վերածելու համար ըստ փորձագետների Իսրայելը 2 ամսից էլ քիչ ժամանակ ունի։ Մինչև մայիս Թեհրանն ու Էր-Ռիադը պետք է բացեն դեսպանատները, վերականգնեն դիվանագիտական շփումները։ Հասմիկ Սերոբյան, Առաքել Օհանյան, Հելուր։